Երեք ադրբեջանական լրատվամիջոցներում տեղեկություն տարածվեց, որ Կասպից ծովի ադրբեջանական հատվածում այրվում է նավթի արդյունահանման հարթակը։ Հրդեհին նախորդել էր հզոր պայթյուն, որից առաջացած ծխի անպտեսանելի էր նաև Բաքվից։ Պայթյունը տեղի ունեցել Ումիդ հարթակի մոտակայքում։ Ադրբեջանի պետական նավթային ընկերությունը սոկարը պնդել է, որ Կասպից ծովի իր ծովային հարթակներում վթարներ չեն եղել, և դրանք շարունակում են աշխատել բնականոն ռեժիմով։ Ըստ պաշտոնական վարկածի, պայթյունը ցեխային հրաբխի ժայթքման հետևանք է, սկսվել է հետաքննություն։ Ֆուտբոլային հանդիպումներ բռնապետի համար։ Այսպես է վերնագրել ֆուտբոլի Եվրոպայի առաջնության Բաքվում կայացած խաղերի մասին իր վերլուծական անդրադարձը գերմանական SDF-ի սյունակագիր Մարսել Մուրքարդը։ 2020 թվականին պատերազմելով այժմ Ադրբեջանը փորձում է իրեն ներկայացնել որպես ընկերասեր և հյուրընկալ պետություն։ Դրա հետ մեկտեղ ավտորիտար պետության ղեկավարը փորձում է սպորտը օգտագործել որպես մի շոու, նշում է հեղինակը։ Նա նաև խիստ քննադատել է այսպես կոչված ռազմավարի պուրակը, այն որակելով սարսափելի ցուցադրություն։ Վերլուծաբանի կարծիքով Բաքվի մարզադաշտը քաղաքական հարթակ էր, չնայած UEFA-ի զգուշացումներին։ Մուրքարդը պատմել է նաև Էրդողան Ալիևի եղբայրության և խաղից առաջ Շուշի այցի մասին։ Ըստ ճյունակագրի, փաստ է այն, որ ադրբեջանական սոկարընկերությունը միլիոնավոր դոլարի հովանավորչություն է կատարել, սակայն UEFA-ն չի խոսում դրա մասին։ Ադրբեջանի և ֆուտբոլի թեման նաև հեղինակավոր Forbes-ի հոդվածում է։ Հոդվածագիրը պատմում է Բաքվում կայացած Եվրո 2020-ի Դանիա-Չեխիա քառորդ եզրափակիչ խաղի մասին և ընդգծում, որ Դանիայում այն բանավեճի առիթ էր դարձել։ Դանիայում դեմ են եղել, որ սպորտային իրադարձությունները անցկացվեն մի երկրում, որտեղ անարգում են մարդու իրավունքները։ Դանիական ֆուտբոլային միությունը արձանագրում է, որ մարդու իրավունքների ոտնահարումը հովանավորում է անձամբ բռնապետ նախագահ Իլհամ Ալիևը և ապագայի համար նման սխալը չկրկնելու նոր ծրագիր է պետք, քանի որ մարզիկներին ու ֆուտբոլիստերին չես կարող մեղադրել այդպիսի երկրում խաղալու համար։ Սոնա Աղբալյան, Լուրեր։